Ընդհանուր ընթանուշ ընդամենը 1 գոլ է խփել, դա էլ նախորդ տուրում Շիրակի հետ։ Ողջունում են ֆուտբոլիստները ստադիոնում հավաքվեման, թե կազմը այս մրցաշրջանում բավականին կայուն է, կտրուկ փոփոխությունների չի դիմում Արթուր Ասոյանը, հիմնականում կամ 3-5-2 կամ 3-4 խաղը սկսված է, հենակետ անցում ընթացիկ առաջնությունում կատարել է նա, պայքարեց գնդակի համար Լևոն Վարդանյանը, կիմը նա հիմնական կազմում, կատարված է փոխանցումը եւ քիրել Սանի Բուհարի մտնում է Տուգանային հրապարակ, այդ փոխանցում գեղամարությունի պաս թողած գնդակը Համլետ Ասոյանը, առաջին հայացքից անմեղ իրավիճակում Սամվել Հակոբյան եւ Սամուրակ շարունակություն հաղորդում թիմի գրոներին Ադամս Ֆրայդե եւ ամենակարևոր պահին սայթակեց Նոայի խաղացողը Լևոն Վարդանյանը, կարող է լավ եզրափակել, ուղղակի դա ռեժիմ չի ստացվում, մի փոքր այլ է պատկերը, հատկապես պաշտպանական եւ Կինանին չկարողացավ շրջանցել, նորից վտանգավոր է եւ Անատոլիայի Հայրապետյան փոխանցում Տուգանային հրապարակ, հետևում է հարված եւ այսպես Սոկեզիե հարված Վանի ֆուտբոլիստներից սկսվող Նոան իր գրեհների մեծ մասը այսօր անցկացնում է հենց աջ եզրով, չկա խաղից դուրս վիճակ, Լևոն Վարդանյան եւ գոլ 1-0, հաշիվը բացում է Նոան եւ ընթացիկ առաջնությունում իր երկրորդ գոլն է խփում 18-ամյա Լևոն Վարդանյանը եւ Հայկ Մուսախանյանի հոյակապ հիասքանչ փոխանցումը ու ինչպես է եզրափակում Վարդանյանը, Ագամագոմեդովը անհաջող խաղաց չփակեց մոտակա անկյունը եւ Վարդանյանի փայլուն եզրափակումը, ինչպես շրջվեց ահա եւս մեկ անգամ Կիմ այնտեղ իր գործողության միջոցով տարածություն բացեց թիմակցի համար, իսկ Լևոն Վարդանյանն էլ փայլուն կերպով շրջվեց ու լավ է գնդակը վերահսկում Վարդանյան, Հայրապետյան բարձրեր հարվածը, պես Վանի կենտրոնը վիթխարի ազատ տարածություն եւ սա էր փորձում անել կյանքի կոչել Նոան, պահեր ունեցան Լևոն Վարդանյան, հարվածը բարձ, գոլից հետո էլ Նոան եւս մեկ շանս ուներ, հիմա վտավորությունը ավելի շատ հիշեցնում է, վտանգավոր է հիմա, հարված հետևեց Իբրահիմ Յահայային, Յահայա գնդակը նետում է Տուգանային հրապարակ եւ նաեւ հարված հետևեց գրոյին, հետևենք Նարեկ Հովանիսյան, աչից ունի տարբերակ, որոշում է եզրափակ անկյունային, Նարեկ Հովանիսյանը կիրացնի փոխանցում Տուգանային հրապարակ եւ ամբետ առաջնությունում երկրորդ խաղակեսերում ամենաշատ գոլ ընդունած թիմն է Նոան, բայց հիմա կարող է եկս եւ հետևում է Վանի հակագրողը Հարությունյան, փոխանցում ազատ է Արտյոմ Բիլին, անդրադարձ եւ գոլ, Վանը հավասարեցնում է ուլային փոխանցում կատարելուց հետո, Մովսեսյանը հերվից հանգստություն տա հաղթող թիմին, փոխանցում Տուգանային հրապարակ, հիմա նկատում ենք Հայրապետյան արված, մի փոքր շեղեր, նետվեց դեպի մրցակիցը, եւս մեկ փոխանցում Արտյոմ Բիլի, հարված Էդգար Մո եւ եթե խոսում ենք փոփոխություններից, առանձնացնենք նաեւ Արթուր Ստեփանյանին, որը կար մեծ բան իր պահերը օգտագործեց, իսկ Նոան հիմա հոկեբանդուրան մի փոքր կոտրված է Էդգար Մովսեսյան եւ ինչպես այստեղ գրոհը չեզրափակվեց, եւս մեկ դարձել Շիրակի դարպասներ գրավել, տանգավոր է եւ 2-2 հավասարեցնում է հաշիվը Նոան, դրաման շարունակվում է եւ սա էլ դեռ երևի թե վերջը չէ, հիմա էլ փոխարինման մտած մեկ այլ ֆուտբոլիստ է դառնում գոլի հեղինակ, Իսրայել Օպոկու բացում է իր գոլերի հաշիվը Նոայում, ինչպիսի վերջաբան է խելահեղ պարզապես Պետրո Սաֆաջանյանի փայլուն փոխանցումը, փոխարինման մտած երկու ֆուտբոլիստները կերտեցին այս գոլը եւ հաշիվը հավասար է, եթե լինենք արդար, ապա այս հանդիպան տրամաբանական ելքը երևի թե ոչ ոքին է, իսկ եթե այլ կերպ ձևակերպենք, ապա Նոան փոխանցում Տուգանային հրապարակ, հարված Կարեն Մուրադյանի կողմից